արդեիրա որոշումը հստակ կայացրել է։ Վանից ձեռը բռնեց ու հստակ ասես, որ չի գալիս։ Երևի դուք էլ բոլորի նման մտածում եք, որ ես իմ լուսեին եմ իրան նմանացնում։ Բայց նա հենց քո լուսեն։ Տարիներ առաջ դու վրիպել ես աղջկաս ողջ թողնելով։ Ինքը ողջ է։ Իմ աղջիկը ողջ է։ Ես դուրս կգայի։ Ուղղակի կամի խանգարող խանգամանք։ Ես հղի եմ։ Հասկանում ես ինչ էր կբացահայտվի Աննայի մահից սկսած։ Ես կուզեի, որ այդ աղջիկը լուսանար։ Սարի աղջիկ, այսօր Armenia Premium-ի եթերում։